is in helping with him. But Kibosh, Kaskatspen, Spanish and Nimich. Կարծում եմ, որ ոչ, նրանք քաղաքական բանտարկյալներ չեն։ Եթե համաներման մասին օրենքը աշուրը վստահ շատ լավ գիտեք, բացառություն է կատարված սպանության համար դատապարտվածների մասում։ Մարդիկ են սպանվել և Հայաստանի Հանրապետությունը պարտավոր է որպես կյանքի իրավունքի երաշխավոր նաև ապահովել արդյունավետությունը, իսկ դրա բավարարելիս ամիսանում է բացահայտումը գործի և մեղավորներին պատճերը։